Ստրասբուրգում իր աշխատանքն է սկսում Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի 5-օրյա ձմեռային նստաշրջանը։ Ուշադրության կենտրոնում են կազմակերպչական հարցեր, կառույցի նոր ղեկավարության ընտրությունը։ Նիստի օրակարգում է նաև Հայաստանում 2018 թվականի դեկտեմբերի 9-ին կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունների, ինչպես նաև Վրաստանում կայացած նախագահական ընտրությունների դիտարկման հարցը։ Խորհրդարանականները նախատեսում են քննարկել հարցերի լայն շրջանակ՝ լրատվամիջոցների օբյեկտիվությունից ու ազատությունից մինչև մարդու իրավունքների պաշտպանություն, իրավաբանության, անվտանգության և համացանցի ենթատեքստում։ Քննարկումներին մասնակցելու են նաև Միլլի Միջլիսի պատգամավորները։ Ձմեռային նստաշրջանի օրակարգում ընդգրկված չեն անմիջականորեն Ադրբեջանի հետ կապված հարցեր, սակայն, ինչպես միշտ, ադրբեջանական պատվիրակության անդամները ակտիվ մասնակցություն են ունենալու նստաշրջանի աշխատանքին։ Նիստերի ժամանակ բարձրացվելու են Ադրբեջանին անհանգստացնող թեմաներ։ Ադրբեջանական պատվիրակության հիմնական նպատակն է հայ-ադրբեջանական Ղարաբաղյան հակամարտության, ինչպես նաև Հայաստանի վարած օկուպացիոն քաղաքականության մասին ճշմարտությունը հասցնել միջազգային հանրության։ Բնականաբար, մենք բարձրացնելու ենք նաև այդ հարցերը։ Dağlıq Qarabağ problemi Ermənistanın Azərbaycanla təcavüzü məsələsi olub. Մարդու իրավունքների պաշտպանության խնդիրը կլինի ուշադրության կենտրոնում նաև ահաբեկչության դեմ պայքարի վերաբերյալ քննարկումների ժամանակ։ Կքննարկվի նման կարգի հանցագործություններին մասնակցության կամ մասնակցության կասկածանքի դեպքում քաղաքացիությունից զրկելու պրակտիկան։ Հիմնարար իրավունքների թեմային անդրադարձ կլինի նաև ազատ և հրապարակային համացանցի վերաբերյալ քննարկումների ժամանակ։